Բարև ձեզ հարգելի Facebook-յան ընկերներ, Պողոս Առաքելյանն եմ, 2-3 օր առաջ եթեր արեցի կապված մեր ազգի զարմացած լինելու մեր ազգի վրա, որ մենք ինչ-որ բաներ, որ ունենում ենք հպարտանալու, ուրախանալու, չենք ուրախանում դրանով, այսօր հիմա հպարտանալու առիթ իբրև ուզում եմ ձեր հետ կիսվել մի բան, որը քիչ առաջ տեղի ունեցավ, սա բացարձակ իրականություն է, իրական մարդ, իրական դեպք, իրական հեռախոսազանգ եւ հիմա ձեր հետ կիսվելու եմ թե ինչ էր այդ իրական հեռախոսազանգը։ Ունեմ մի ամերիկացի ընկեր, որի հետ աշխատում եմ արդեն մոտավորապես 20 տարի, եթե ոչ ավել։ Նույն իմ ապահովագրական ոլորտի մեջ է, շատ հզոր կերպար եւ մեծ կարողությունների տեր անձնավորություն, այսինքն իր բիզնեսը շատ հաջողակ կայացած մաքուր ամերիկացի է եւ հիմա այս պայն ապրում է Ֆլորիդայում եւ իր այդ առավոտյան խոսում է եւ ինքը ինձ գիտեք ինչ էր հարցնում, այս է մեր հպարտանալու տեղը, թե մեր երկիրը ոնց է դիտվում, էլի ինձ շատ կարեւոր է, թե ոնց է դիտվում մեր երկիրը ամերիկացու կողմից։ Ինքը իմ հետ իր շփման ժամանակ որպես ընկեր երբեք այդ իմ հայ լինելու հանգամանքը երբեք չեմ բերել, տենց որ գիտես հայոց ցեղասպանություն, պատմություն եւ այլն, մենք ընկերներ ենք, եղել է խոսացել ենք ապրիլի 24-ի օրը զանգել է, ասել է տեսնում եմ նյութեր, տեսանյութեր եւ այլն, բայց իմ հայ լինելու հանգամանքը ես անընդհատ այդ ընկերական բիզնեսային շրջապատում, որտեղ որ գործերի վերաբերյալ է մեր հիմնական հանդիպումները, ես անընդհատ չի որ դա բերում եմ մեջտեղ, ուզում եմ իրանք գործով տեսնեն, թե մենք ով ենք, ինչ ենք, ընդհանրապես մեզանից ինչ ենք ներկայացնում։ Եվ երբ որ խոսում է մեր մասին, ինքը ընդհանրապես մեծ հարգանքով է միշտ խոսել։ Բայց մեր երկիրը ոնց է դիտվում հիմա ամերիկացու կողմից եւ մեծահարուստ ամերիկացու անձնավորություն, որը որ միլիոնով է եկամուտը ամեն ամիս, փոքր եկամուտներ չեն եւ այլն, լուրջ եկամուտների տեր անձնավորություն, լուրջ կարողությունների տեր անձնավորություն։ Ուրեմն ինձ ասում է, որ իր կնոջ մայրը պետքա տեղափոխվի Ռուսաստանից, պետքա հանեն Ռուսաստանից իրեն, որովհետեւ վտանգավոր է Ռուսաստանում այդ կնոջ համար ապրել է այս պահին։ Եվ ասում է քույր ունի, որը որ ապրում է Ուկրաինայում եւ ասում է դե Ուկրաինա չեն կարա տանեն։ Տարածաշրջանի ուսումնասիրությունից դուրս գալով մտածում են, որ որտեղ կլինի ամենից ապահով տեղերից մեկը։ Ինքը ինձ ասում է Հայաստանը ունի տարեցների բնակավայրեր, այսինքն ոնց որ Ամերիկայում մենք գիտենք senior community-ներ եւ այլն, ասում որ դե Հայաստանը տենց որպես այդպեսին չունի տենց հատուկ տարեցների բնակման կենտրոններ եւ այլն, որովհետեւ հայ մարդիկ առհասարակ ապրում են իրանց ընտանիքների հետ։ Հիմա նոր սերնդի մեջ կարող է փոփոխություն եղել, այսինքն բավական երկար խոսում եմ այս մարդու հետ հեռախոսով։ Բայց ասում եմ Հայաստանում ցանկացած տեղ էլ կարող է ինքը ապրի, այսինքն Հայաստանը այդ տեսակ չէ, այսինքն նույնիսկ դրսում իրեն իբրև տարեց անձնավորություն, միշտ ինքը հարգանքի կարժանանա, կփորձեն օգնեն եւ այլն։ Ուրեմն այս անձնավորությունը ինձ ասում է երկու երկիր ենք մտածել ես եւ կինս ճանապարհորդելուց եւ այլն այդ ամեն ինչից հետո եւ իրանք ամբողջ աշխարհով անընդհատ պտտում են, փոքր երեխաներ չունեն, ունեն հսկայական կարողություններ, բնականաբար պտտում են ամբողջ աշխարհով մեկ ամեն ամիս։ Ասում է որ Թուրքիա ենք նայում, ասում որ Անատոլիայում բանա ռուսերեն խոսացողների թիվ շատ կա, որտեվ լիքը ռուս աշխատողներ եւ այլն, եւ Հայաստան ենք մտածում ենք, որ աշխարհի երկու տեղերը, որ ապահով են, կարելի է տեղափոխել, այնտեղ ապրի այս մարդը իր ծերությունը, այդ կինը, որը ռուսախոս է, ռուս ազգությամբ, եւ ասում է, բայց ասում է մտածում ենք, որ Թուրքիան ինչքան էլ որ ասենք այդ տերիտորիայում ռուսներ ապրեն եւ այլն, բայց ասում է ինքը որպես պետություն կարող է ապահով վիճակում իր վրա հարձակումներ չեն լինի եւ այլն, բայց ասում միաժամանակ մտածում ենք ժողովրդի տեսակը ձեր ազգի պես չի։ Ձեր ազգը ավելի մարդասեր է, էսա, այնա եւ այլն եւ ձեր ազգից ավելի քիչ ավելի ապահով կզգանք մենք, որ մեր մայրը ապրի ձեր ազգի մեջ, քան ապրի թուրքերի մեջ։ Եվ տեսնելով ձեր երկրի
իրավիճակը ներկապային գտնում ենք, որ ձեր երկիրը համարվում է ապահով երկրներից մեկը, որտեղ որ կարող է գնա եւ ապրի այս կինը։ Մարդիկ, ովքեր ունեն հսկայական կարողություն, ցանկացած երկիր, ցանկացած տեղ, հիմա Ամերիկան ունի դժվար է, ասենք իմիգրացիոն եւ այլն բաներ, բայց ցանկացած երկիր կարող են տանել այս մարդուն եւ վճարել ամեն ինչ, որ ինքն այնտեղ ապրի, բայց ինքը նայում է Հայաստանին։ Ես իրան բնականաբար ասացի, որ այո, ճիշտ ես, Հայաստանը ապահով տեղ է եւ հայ ժողովուրդը տարեցների հարգանքով եւ այլն այդ առումով իսկապես առանձնանում է եւ եթե անգամ կարիք կունենաս այդ կնոջը այնտեղ օգնություն որևէ բաներ, ունեմ լավ ընկերներ, լավ բարեկամներ, որոնք որ անմիջապես կլինեն իր կողքին, կտանեն, կբերեն կամ եթե կուզես որպես տարեցկին, կուզեք որպես ձեր մայրը միտեղ մոտ ապրի, որտեղ որ իմ ընկերները, իմ շրջապատը ապրում են, մեծ սիրով կաջակցեմ, որ դա իրականություն դառնա։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, երբ որ գալիս է հպարտանալու տեղ կամ առիթ կամ մի բան այդ տեսակ, մենք պարտավոր ենք հպարտանալու, ուրախանալու, որ մեր երկիրը վարկանիշ է ձեռք բերում։ Կան երկրներ, որտեղ իրանց վարկանիշը Ամերիկայի պետդեպարտամենտի կողմից շատ վատ է եւ շատ ցածր է եւ համարվում է վտանգավոր տեղեր այցելության կամ ապրելու, բնակվելու եւ այլն։ Եվ ձեզ ասեմ, մեր մասնագիտության մեջ, երբ որ մենք ապահովագրություններ ենք ապահովագրում ենք մարդկանց եւ իրանք պետքա ճամփորդեն եւ ինչքան ժամանակ իրանց ապահովագրությունը դեռ կմնա ուժի մեջ այդ երկրներում ապրելու, գալիս է պետդեպարտամենտի տված այդ գնահատականից B ռեյթինգ ունի, A ռեյթինգ ունի, C ռեյթինգ ունի եւ այլն եւ կարող է նույնիսկ այնց երկրներն ասեն, որ այդտեղ որ գնացիր դեպք պատահեց, մենք չենք վճարելու այդ գումարը ապահովագրության։ Այսինքն ապահովության առումով մեր երկիրը այդ ռեյտինգը ունի, որ դա ունեցել է մի երևի 2 տարի առաջ եմ ստուգել, եղել է ռեյտինգը, որ 8 շաբաթ մինիմում ցանկացած տուրիստական այցելությամբ ապահովագրությունը լիարժեք գործում է, այսինքն վտանգված չեն այդ մարդկանց կյանքերը։ Եվ դուք արդեն գիտեք, որ ապահովագրական ընկերությունները ռիսկի ուսումնասիրության գործում ամենից թափն են, դրանցից բարձրը չկա։ Այսքանը հուսամ ձեզ իմ այդ զրույցի անկեղծությունը տվյալ անձի հետ եւ իմ ունեցած հպարտությունը ձեզ համար էլ ինչ որտեղ նաեւ հպարտանալու առիթ դարձավ, եթե այդպես եք մտածում, կիսվեք այս նյութը, որովհետեւ մեզ պետք է մեր երկրի մասին լավ բան լսել, մեր երկրի մասին լավ տեսակետ լսելը մեզ պետք է տարածել եւ որովհետեւ բացականը բոլորը աշխատում են դրա վրա, դրականն է, որ քիչ մարդ է ներկայացնում, բայց դա մեր երկիրն է, մեր հայրենիքն է, մեր պարտականությունն է դրականը ավելի շատ մեջտեղ հանելու եւ այդ դրականի մասին ավելի շատ խոսելու։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում, ցտեսություն ձեզ։